Հիմա տեսեք, ձեզ իմ բան ասեմ։ Այնտեղ մի հատ բան կա, Շիրակի թեմի առաջնորդը, մի հատ Ձախապահյան կա, որը համաշխարհային քաղաքական գործընթացներ է վերլուծում, որի ոչ ուղեղն ունի, ոչ էլ պարտավորությունը։ Նայեք, մեր եկեղեցին ունի հին մատյաններ, որտեղ կան հայկական բնակավարի տեղանունները։ Օրինակ, ինքը հիմա պիտի վերցնի լուսավորչական աշխատանք անի։ Մեր եկեղեցին լուսավորչական գնա, ասի, լսեք, հայկական տեղանունը Կումայրին է, Գյումրին չի։ Գյումրին մաքուր թուրքերեն է։ Վրացիները Ջավախքը ասում են Ջավախեթի, Ախալքալակը ասում են Ախալքալակի, ադրբեջանցիք Շուշին ասում են Շուշա։ Սրանք մեր հայկական տեղանունը Կումայրի է, Գյումրի անունը, Գյումրին մաքուր թուրքերեն է, մաքուր հայկական տեղանունը Կումայրի, ինչ ասես դնում են։ Եվ մենք փնթի ենք մեր պետական սիմվոլների նկատմամբ, որպես ժողովուրդ։ Փնթի ենք մեր հայկական տեղանունների նկատմամբ։ Եվ այստեղ այդ հայկական լացը հանկարծ ես չլսեմ։ Մեր Շուշին Շուշա են սարքել, բայց դուք ինչ եք արել։ Դուք ձեր Կումայրին մաքուր հայկական սարքեք Լեննագան։